Շնորհակալություն, պարոն վարչապետ, այս օրերի ընթացքում շատ քննարկումներ ենք ունեցել, թե ինչպես կարողացել են մի շարք երկրներ պատմության ընթացքում մեծ պարտություններ կրելուց հետո իրենց պատմության մեջ շրջադարձ ապահովել եւ զարգանալ, դառնալ աշխարհի լավագույն պետություններից։ Եվ բնականաբար նաեւ ունենալով այսքան մեծ թվով նահատակներ, թե այդ մարդկանց ընտանիքները, թե մեր հանրությունը ընդհանրապես իրենց մոտ հարց է ծագում, ինչի համար այս ամեն ինչը տեղի ունեցավ։ Պատճառները բոլորին հայտնի է, բայց հանուն ինչի հարցս վերաբերվում է խաղաղությանը։ Մենք կարող ենք իրատեսական հույսեր ունենալ, որ մեր տարածաշրջանում կարող է լինել խաղաղություն, եւ այդ կորուստները, որոնք որ մենք կրեցինք, թե մարդկանց, թե տարածքների տեսքով, այդ ցավը վերածվի ցասման եւ զարգացման մեծ մոտիվացիայի։ Խաղաղության ինչպիսի իրատեսական պոտենցիալ կա, շնորհակալություն։ Գիտեք, շատ կարևոր հարց եք բարձրացնում եւ կարծում եմ, որ մենք պետք է ընդհանրապես վերանայենք, վերարժևորենք մեր 30 տարվա անկախությունը եւ վերարժևորենք այն, թե մենք ինչպես ենք օգտագործել այդ ժամանակ։ Այո, մենք պետք է վերարժևորենք վերջին 2.5 տարին ինչպես ենք օգտագործել, բայց մենք պետք է վերարժևորենք նաեւ թե վերջին 30 տարին ինչպես ենք օգտագործել։ Որովհետեւ վերջին 2.5 տարին վերջին 30 տարվա 10%-ից էլ պակասն է, 7-8%-ն է։ Եվ մենք պետք է այս հարցերի պատասխանները գտնենք։ Եվ ելի եմ ասում, մենք վերջին 30 տարում ապրել ենք հետևյալ տրամաբանությամբ, պատերազմի բացառում, ոչ մի թիզ հող թշնամուն տրամաբանության մեջ։ Չենք էլ նկատել, որ այս երկուսի մեջ հակասություն կա, մեզ պետք է մենք ընտրություն կատարենք եւ կենտրոնանանք այդ ընտրության վրա։ Վերջին 2.5 տարում մենք այդ ընտրությունը կատարել ենք, գուցե վատ ընտրություն ենք կատարել, գուցե չենք հասկացել, որ չենք հասցնելու այդ ընտրությունը կատարելու վրա բավարար աշխատանք իրականացնել, բայց օրինակ ես այդ ընտրությունը կատարել եմ։ Եվ այդ ընտրության մեջ պարտվել եմ, այո։ Եվ կրում եմ դրա ամբողջ պատասխանատվությունը, անձամբ, ուրիշ ոչ մեկ, բացարձակապես ուրիշ ոչ մեկ։ Բայց ես ասում եմ վերջին 30 տարում այդ չընտրությունը, այդ ոնց էր որ, ես այս ամբիոնից 2015 թե 16 թվին ասել եմ մենք բոլորս ձև ենք անում, թե մեզ այդ բաներով հնարավոր է լինելու խուսափել պատերազմից, ձև ենք անում։ Հիմա նույն այդքան, որ տարածքների մասին այսքան խոսում ենք, չէ՞։ Իսկ ով է վերջին անգամ այդ տարածքներում եղել։ Վերջին 30 տարվա ընթացքում այնտեղ ինչ արվել։ Ինչ արվել այնտեղ 30 տարվա ընթացքում։ Իսկ 30 տարվա ընթացքում ասում ենք մեր բանը զինված ուժերում աշխատավարձերը ինչքան են եղել։ Այդ 30 մենք այդ օրակարգը ֆիքսել ենք, ասել ենք մեր երկրում բանակը ունի անառարկելի հեղինակություն։ Բայց երբ որ համեմատում ենք բանակի հեղինակություն եւ բանակում ծառայության հեղինակությունը, բայց ո՞նց է եղել, որ բոլոր պաշտոն ով հնարավորություն է ունեցել բանակից խուսափել, ով հնարավորություն է ունեցել։ Բայց դա հետևանք չեր ունենալու։ Ես կներեք մի հատ ավելի սուր բան ասեմ, հույս ունեմ ճիշտ կհասկացվեմ։ Մենք պետք է վերանայենք հայրենասիրության այն մոդելը, որ դրված է եղել մեր գիտակցության մեջ։ Փողը տամ բանակից ազատվեմ, ծննդի օրը վեր կենամ ոտի վրա խմեմ մեր բանակի կենացը եւ մեր նահատակների կենացը։ Իմանալով, որ թորս էլ ազատվելու, բոլորն էլ ազատվելու են։ Բայց մենք սրա մասին չենք մտածելու։ Բայց ինչով ենք ապրել 30 տարի, բա որ 5000 դրամ վերցնում էինք, գնում էինք, քվեարկում էինք, բա որ հարկերը չէինք վճարում, բա որ
գողացված հարկերի հաշվին, որ խոշոր օբյեկտները, որ գազի փող չեն տալիս, լույսի փող չեն տալիս, բայց բարեգործություն են անում, մենք էլ ծափ ենք տալիս, բայց դա անհետևանքեր մնալու։ Ես ասում եմ, ես եմ միակ պատասխանատուն, ես։ Ոչ մեկ այլևս 30 տարվա պատմության մեջ ուրիշ պատասխանատու չկա։ Միակ պատասխանատուն ես եմ, ես կկանգնեմ մեր ժողովրդի դատի առաջ, ինչ դատավճիռ կկայացնի մեր ժողովուրդը, ես ամռունչ այդ դատավճիռը կընդունեմ։ Բայց ես հարցեր եմ բարձրացնում։ Ես պահանջում եմ, որ այդ հարցերի պատասխանները հնչեն։ Բա որ 30 տարի ես երկրում պետական պաշտոն է եղել է հարստություն դիզելու միջոց։ Ու մենք բոլորս դա իմացել ենք։ Բայց դրա մասին չենք պատասխան չունենք տալու։ Այո, հանրությունը այսօր ինձնից պետք է կոնկրետ պատասխան պահանջի, բայց ես էլ ունեմ պատասխան պահանջելու շատ շատերից, այդ թվում ես 2.5 տարվա ընթացքի վերաբերյալ։ Մենք մսխել ենք մեր 30 տարին։ Կարող է 2.5 տարին ենք մսխել։ Բայց 2.5 տարին 30 տարվա 10%-ն էլ քիչ է։ Եթե 30 տարի մսխելը մեզ համար դառել է արդեն կոդ մտածողության։ Այդ ոնց ենք մենք 2.5 տարվա ընթացքում 30 տարվա տրամաբանությունը շրջելու հակառակ։ Չնայած դա մեզ չի ազատում է պատասխանատվությունից։ Ես ընդհանրապես բարձրացա, ուզում ենք մտածենք։ Ասում են Շուշին ծախել են։ Ո՞վ է ծախել Շուշին։ Շուշին եթե ծախել են վերջին 30 տարվա ընթացքում, որովհետև Շուշին մի դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշին։ Բայց որ պետք էր ինչի այդ վիճակում։ Մեզ այդ տարածքները ազատագրված պետք էին, բայց եթե պետք էր ինչի են, հիմա էլ ինձ ասում են բան, այ ինչի գնացին Լեռնային Ղարաբաղի Արցախի նախագահի ինագուրացիան, ինչի Շուշիում արեցին։ Պատկերացնում եք 30 տարի ամբողջ հայ էլիտան համարել է, որ Շուշին Լեռնային Ղարաբաղի քաղաք է, եւ Լեռնային Ղարաբաղի նախագահը, Արցախի նախագահ իրավունք չունի ինձ միջոցառում անելու։ Այդտեղ է հանձնվել Շուշին։ Երբ որ վերնագրերում գրվել է, որ ինքը այստեղ է, բայց մտքերում ինքը այդտեղ չի եղել։ Որտեւ եթե այդտեղ ելներ, տենց հարց չէր ծագի։ Այդտեղն է, որ ասում է ուխտին նստած, ինչի՞ չեք կուզեք ուզմանեք է։ Բայց եթե ուխտին նստած կուզեք ման գալու, այդ ուխտը ձեր ինչին է պետք ժողովուրդ։ Դուք ուխտ եք ուզել, թե չեք ուզել։ Ինչ ներդրում է արվել, այս վերջին մի քանի տարում մի քանի նվիրյալ, այսինքն մի քանի նվիրյալ գործարարներ այնտեղ ներդրումներ են արել, այդ է եղել։ Իսկ ինչ է եղել ուրիշ։ Այդ տարածքները այդ ժամանակ չեն հանձնվել, հոկտեմբերին չեն հանձնվել։ Այդ տարածքները 30 տարի հանձնվել են, երբ որ այնտեղ մոլախոտ է աճել։ Արթուր Մանուկյան